Ողջույն, քաղցած սպասում են հաղորդումն է եթերում։ Այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել Մետրո միջազգային գեղեցկության ակադեմիայի հիմնադիր տնօրեն Ռայսա Մելքոնյանը։ Հետևեք հաղորդման ընթացքին։ Либо экзотика Америки, дыхание Африки, магия Азии, кофе из лучших кофейных регионов мира. Либо кофе трех континентов. Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիգ։ Совсем я созрел для решений, притворяться устал от таких отношений, натуральный во всем. И таким будет ужин, я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Он черный, он горячий, он настоящий, он любимый, любимый Либо, мой кофе. Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ճիշտն ասած Ռայսա Մելքոնյանի հետ ենք պայմանավորված, քաղցած սպասում են հարթումն է եւ նա մեզ համար պիտի պատրաստեր։ Կարելի է ճիշտ ենք եկել։ Համեցեք, ճիշտ եք եկել, ուղղակի ըստ պատրաստության Ռայսա Ռովալևնան քնած է։ Բայց մենք պայմանավորվել ենք, որ ժամը 12-ին նա մեզ պիտի դիմավորի։ Համեցեք։ Կարող եք արտնացնել նրան։ Ես համարձակություն չունեմ արտնացնելու, բայց եթե ցանկանում եք, դուք ինքներդ կարող եք փորձել։ Մենք արտնացնենք։ Այո։ Վստահ եք։ Փորձեք, ես համարձակություն չունեմ։ Ինչի՞, բարդ է նրա հետ։ Բավականին։ Լավ, դե ուղեկցեք դեպի այն վայրը, որտեղ նա քնում է։ Ուհու։ Եվ միշտ է այսպես երկար քնում։ Միշտ, միշտ, միշտ։ Պարզ ես երբ է հասցնում աշխատել։ Ինքը 24 ժամ աշխատում է, ճիշտ է։ Լավ, սա նրա ննջասենյակն է։ Այո, ինքը մեր տան ամենասիրուն անկյուններից է ունենում։ Ռայսա Ռովալևնան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բայց մենք պայմանավորվել ենք, չէ՞, որ ժամը 12-ին Ձեր խիղճը մերն է։ Ես ձեր ժամին գալիս եմ։ Եթե հագուստով չեք, դուրս մի եկեք, ընդմիջենք։ Կնում, բայց դե ժամին չեն գալու էլի, քաղցած չեն սպասում։ Պայմանավորվել ենք ժամը 12-ին։ Ես ընդհանրապես չեմ ցինում ինձ քնի ցանողներին, բայց ինձ ժամանակ տվեք, ժողովուրդ կներեք, կա քեզի բա։ Լավ։ Ընդհանրապես չեմ ճակնեմ, բայց իսկ ի՞նչն եք նկարել, ի՞նչ նա նկարվելու է։ Բան պիտի պատրաստեք, պայմանավորվել ենք ձեզ հետ։ Ի՞նչ պատրաստես։ Հա, գիտեմ ինչ եմ պատրաստելու, շուտ ժամը կապես նա։ Լավ, ընդմիջենք։ Մի ռուբե ժամանակ տվեք մի հատ։ Դերը հագնեմ papay աղջիկն եմ։ Ահա։ Թե շապը հագնեմ։ Ինչի՞ շորը, կրմի շորերը հագնեմ, թե դերը հագնեմ։ Դերը։ Պատրաստելու հագուստ։ Հա, էլի դե ուրեմն ես շորի կհագնեմ։ Երեխեք ջան, կներեք, էլի մի հատ է ժողովրդին կոֆե տվեք։ Հիմա։ Կոֆե ժամը մեր տունը քաղցած չի սպասում։ Լավ, ընդմիջում ենք եւ կշարունակենք։ Մենց ինձ շատ կարճինս կարքի բերելը կարճա ժողովուրդ ջան։ Մեկապես դու սիլիս չեն կանչում, մենք մեզ մի հատ լվացում ենք ու սանրվենք։ Վերջ, սպասում ենք։ Ռայսա, արտնացակ։ Արտնացել եմ, բարև ձեզ։ Շնորհակալություն։ Երկար եք քնում։ Ես կարող եմ դա ինձ թույլ տալ։ Եվ նույնը ձեզ եմ ցանկանում։ Բայց մատնահարտարների ասոցիացիան պետք է արթուն լինի միշտ, որովհետև կանայք կարծեմ հարավոտից փորձում են գեղեցկանալ եւ գնալ աշխատանքի կամ այլ միջոցառումների։ Ես որ ասում եմ, ես կարող եմ ինձ թույլ տալ, դա ոչ թե գլուխ է գովում, իհարկե գլուխով էլ ես շատ եմ սիրում, այլ իրականում ես կարող եմ ինձ թույլ տալ, որովհետև շատ երկար տարիներ աշխատել եմ առանց շաբաթ կիրակի, չեմ իմացել ինչա նշանակում առավոտ, կեսօրին, երեկո եւ հիմա ես կարող եմ ինձ թույլ տալ քնել մինչեւ 12-ս։ Եվ հետո լավ կառուցված բիզնեսը պետք է առանց քեզ աշխատի։ Հեռախոսով պետք է կառավարել։ Ընդհանրապես պետք չի կառավարել։
բիզնեսին պետք չի կառավարել, պետք է շատ գեղեցիկ դնել ռելսերի վրա, հետո արդեն ինքը կգնա որտեղ որ իրան պետք է։ Երբանից ամեն ինչ սկսեց եւ ինչու։ Եվ արդյոք դուք հիմնեցիք, բացեցիք մատնահարդարների ասոցիացիան, թե մինչեւ ձեզ կար գոյություն ուներ, ուղղակի ղեկավարը փոխվեց։ Գիտեք, մատնահարդարման ասոցիացիան մի քիչ մնացել է հերվում, որովհետև մենք մեծացել ենք, փոխվում ենք այդ բիզնես կառավարում, որ ասում եք, պիտի ասեմ, որ ինքը Պաստայանն է, լոգոյը իրան անընդհատ պետք է վերցնես շուրտա ժամանակին համընթաց կորոնավիրուսից հետո, երբ որ չեմպիոնատները դադարեցին եւ հիմա աշխարհում պատերազմ է եւ բոլոր այդ բյութի խաղերը դարել են մի քիչ օտար, որովհետեւ իրականում դրանց ժամանակը չի, եւ ասոցիացիան կամած դարձել է հայ աղջիկների համար ինչ որ հավաքատեղի սովորելու, կիսվելու, օգնելու, այդ արդեն վերածվել է, երևի ես կասեի, մեծ հայ համայնքի ամբողջ աշխարից հիմա այդ ասոցիացիայի մեջ, իրենք էլ չգիտեն, որ այդ ասոցիացիա այդ պարզապես մեծ մետրոյա հայ ընտանիքա կոչվում, որը ի վիճակի է պատերազմի ժամանակ վերտալյոտի մոտոր բերի։ Դուք ինչու հայտնվեցիք այս ոլորտում ընդհանրապես։ Ես հերթին ինձ հարցնում են, ասեն, դուք մանկուց երազել եք մատնարդար դարձնել, չէ՞ երեխեք, չէ՞ ես մանկուց հաստատ չէի երազել մատնարդար դարձնել, որովհետև ես սարերում եմ ծնվել, որտեղ սարը շատ բարձր են, ձորերը շատ խորն են, որտեղ կոնկրետ Վարդանիսի շրջան գյուղմաքենիս, եւ այնտեղից իհարկե ես բարձրագույն նպատակներ ունենալով եմ եկել քաղաքները գրավելու, Պակարից անելու ռուսներ, ասեմ, Պակարից գառադա դա իս դիրևնի, եւ ինձ մասնագիտություն սովորելա պետք եղել մի ժամանակ, երբ որ ես ցավով հասկացել եմ, որ օրինակ գերմանացիների համար ինչքանով դուք գիտես հայերենը, ընդհանրապես կարևոր չի, եւ մի երկրում, որտեղ բերանդ փակա լինում, պետք է աշխատացնես ձեռքերը, այն ժամանակվանից ես բիզնեսի խոնեցել եմ եւ հասկացել եմ, որ եթե շատ կան վարձահարդարներ եւ շատ քիչ կամ մատնա, ես իմ կյանքից քեսից ավելին զբաղվում եմ մատնահարդարման բիզնեսով։ Բարձր, իսկ հետաքրքիր է գյուղում, հա, հենց այդ գյուղը, որ մատնանշեցիք, որտեղ երևի տուն էլ ունեք հիմա, հա։ 300 տարվա տուն ունենք մենք պատմական։ Բարձր, այնտեղ մատնահարդարումը ինչ մշակույթը կա այդ կանանց մոտ, թե ոչ։ Գիտեք, շատ լավ բան ասեցիք։ Ես չեմ պատկերացնում Միքին, ով կարող է կով կթել այսպիսի։ Դե դուք ծայրահեղությունների հեղությունների մեջ մի եկեք, հիմա իմ եղունգների վրա արված է կրեատիվն է, ագրեսիվն է եղունգները, միջալուց ես երեք գիտեի, որ դու գալու եք, աղջիկներին ասեցի, բերեք շատ կարճ, շատ չերևացող, որպեսզի եղունգների մասին չխոսեն, իսկ վերջի պահին գլխիս մեջ արտնացավ իմ բիզնեսի մասին մտածող Մարդուկ, ասեց Ռայա ջան, հակառակը պետք է անենք գեղեցիկ ուղներ, այս այո, սա արխիտեկտուրա է։ Իմ ուսանողներին արգելում եմ երկար եղունգներ ունենալ, եւ որքան համեստ, որքան կարճ, այդքան գեղեցիկ։ Գիտեք, ամեն ինչ իր տեղում է գեղեցիկ։ Երկար եղունգը դա բարձրակրում կոշիկ է, եւ իրան պետք է կարողանալ կրել, իսկ ինչու եմ ես իրեն կրում այսպիսի եղունգներ, եւ տանը, եւ պոդիումում, եւ խոհանոցում, որովհետեւ ես մատնահարդար եմ, որպեսզի շատ հարց չտան, ասեն, ինչով ես զբաղվում, եղունգներս ցույց տամ եւ ինչ հասկանալի լինի։ Իմ վրա միշտ ամենամեծ ակցենտը դրված է իմ եղունգների վրա, որտեղ սա իմ ցուցա սրահն է, հա, վիտրինա։ Ահա։ Այս վիտրինան։ Եվ իսկապես շատ եմ պատվիրում հենց այսպիսի մատնահարդարում այսօր։ Այո, քանի որ իմ մետրոն ինքը բյութի ոլորտի ագրեսիվ առաջատարներից է, եւ միշտ նոր հեղափոխական բաներ է առաջարկում, հետեւում այն չկատարվում օդայի աշխարհում, եւ իրականում ես մենք չենք որոշում, դա իրականում ամերիկյան աստղերը, Կրասնեի դարոշկան, չգիտեմ, Միլանը, ինչ որ այդ տարի աղջիկները հական, դերասանուհիները հական, այն էլ կլինի մոդա։ Ես ասում եմ բոլորին, այս տիպի հեռախոսեք օգտագործում, հա։ Ես հենց այդ տիպի հեռախոսելու։ Ինչ հետաքրքիր է, ինչպես եք օգտագործում։ Սիրով եւ նվիրվածությամբ։ Հա, այդպես, հա։ Այո, մենք երկու դեպք։ Հարմար է, հա։ Հələ ոչինչ չվոքել, կարծեմ հարմար է։ Զեյթունը պատառակաղով չես վերցնում, էլի հարմար է։ Հարմար է, երբ պետք չէ, օրինակ, միտեղ ուշացած գնում ես, 60 հոգի նստած են, ինչպես պատմես քո բիզնեսից։ Հո բոլորին չես ասի, բարև ձեզ, ես մատնահարդար եմ։ Դու ասում ես, կներեք, ես ուշացած եմ եւ կներեք իմ ոչ տեղին մանիկյուրի համար։ Վերջ։ Ամեն ինչ փորձա։ Լավ։ Չգիտեմ ինչպես եք այսօր մեզ համար պատրաստելու այսպիսի մատնահարդարումով, բայց քիչ անց կտեսնենք։ Իսկ ինչ եք պատրաստելու։
Անկեղծանամ, ես ձեր հաղորդմանը սպասել եմ, մի քանի տարի մեզ չի հաջողվել իրար հանդիպել և ամեն անգամ որոշել եմ պատրաստել թաթար բորակի։ Երկար նստում ես, մտածում ես, որ գիտես հաղորդում անգարը սալացեմ։ Բայց դրա մեջ ինչ կա պատրաստելու, խմորը բացում ես, կտրատում եռացող ջրի մեջ գցում։ Ասմաջութակի նման գործիքին ես թույլ չեմ տալիս թաթար բորակին մեր ընտանիքում դույով իր հետ խոսել, ինքը մեր մոտ դուք ա, որտեղ իմ այրը ընդհանրապես չի սիրել պատրաստել, իսկ պապան և մեր ազգը բոլորը սիրել ենք, այդ ինքը ընտանեկան ուտեստ ա, որովհետև դա պրոցես ա, այդ խմորը սարքելը, գրտնակելը, հաթաթ պետք ա երա հենց այդ պահին երացող ջրի մեջ գցել։ Հետո մտածեցի, որ չէ, թաթարական ազգանուն ա, չեմ ուզում թաթար բորակի սարքեմ, և երբ ուսումնասիրեցի հայկական ուտեստի պատմությունը, հասկացա, որ թաթար չի, թարթարա, թարթար նախ հատիկ հատիկ գցելու համար են ասել, որովհետև իրան անպայման թարթար պիտի գցես, այդ որ ձեր հաղորդավարը ասում է, հա լավ դե խմոր չի, չէ, խմոր չի, այդեղ 2-3 ալյուրների համադրություն կա, այդեղ մանրու մեծ աղեր կա խառնելու, այդեղ ալյուրը իրար հետ խառնել, ջուրը մեջտեղը բացել, ձուն, չէ, ինչ եք ասում, կներեք, դա ռիտուալ ա, դա շատ գեղեցիկ ռիտուալ ա, ես համել քանի իմ օջախ եք եկել, իսկ ես Գեղարքունիքից եմ, և իմ համար օջախ հասկացություն, օջախում հաց ուտելը այդ շատ կարևոր ա, և հետո երբ որ դուքը գնաք, ես ձեր հաղորդման մասին էլ կասեմ, իրանք իմ օջախում հաց են կերել, այնպես որ պատիվ ունեմ, շնորհակալ եմ։ Շատ լավ ներկայացնելու համար, ծակում ես գուշ, փշեր ունի, առաջարկում եմ հիմա ընդմիջեն գնանք կենտրոն, Ռոքֆոր սուպերմարկետ, գնումներ կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել, լավ։ Գնացինք։ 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 Ախպեր ջան։ Ո՞նց ես այդ մատերով հիմա դու խմոր բացելու։ Խմորը կանի մամա, ես կգրտնակեմ, կկտրտեմ։ Բեր, բեր բալա ջան։ Բեր։ Բեր մի հատ։ Բեր։ Իմ աղջիկը սենց մատնահարդարում անի, տուն չեմ թողի գա։ Ես ինչու ա։ Տես ես ինչը։ Բան, ոնց որ լուցեֆերի բան։ Որպեսի դու ուզում ես իսկականից խորանաս սրա մեջ, ես քեզ ասեմ, որ այդ սալոնն է, կոնկուրսն է, առաջն է մտել։ Հետո ինչ, հետո ինչ։ Այդ իսկուստվայա, տես ինչ գեղեցիկ է։ Սատանայություն ասա։ Ինչ եք ասում, այդ գացիչսկի մենդալ։ Այդ գացիչսկի մենդալ, 19-րդ դարի աշտարակների նման չի։ Ուժս։ Քնելուց էսպես էի, չտեսա ոնց էի քնած մատնարդարում։ Մեր մեկը կտրեմ էլի սրա։ Ռայսա, ինչու եք Երևանից տեղափոխվեք, Կորեայի ձորում եք ապրում, ասացիք 1-2 տարի, հա։ Հա, հա, ես ես գյուղի, նոր բնակի չեմ, պատճառը մի քիչ շատ նեղ ու ցավալի անձնական էր, բայց դրա մեջ սիրուն բաներ կար, պատճառը հորս իր տան նմանակ տուն նվիրել էր, որտեղ որ ճամ եմ ասել, մեր գյուղը սարքվում ա, մեր գյուղում մշտական այսենց մեքենաներ են գնում, շինարարություն ա գրում, ավիրում ենք, բայց ճանապարհը չեն սարքում, մի կերպ հասանք մինչև ձեր տուն, մի կերպ, վառեցվում իմաստով։ Ես ցավում եմ, որ մեր ճանապարհը չի սարքվում, ես ներողություն եմ խնդրում, որ մեր ճանապարհները սարքած չի, ես պատճառը այս վիճակի։ Աղբը թափում են այստեղ, հա, միանգամից։ Գիտեք, աղբը ամենուր են թափում։ Ես ցավալի է, որ մենք այսպես ենք սիրում մեր երկիրը։ Ես ամաչում եմ, որ մտնելը այսպիսի տեսք ունի։ Գնանք դեպի Ռոքֆոր սուպերմարկետ, իհարկե լավ ալինելու։ Ցավ կալի քեզ, այս թեման շատ։ Սա է ձեր մեքենան։ Իմ մեքենան։ Ինչու ռուսական համարներով եւ ինչու այս վիճակում։ Որովհետև ես բոլոր ապաների, ապա ընկերությունների հետ խնդիր ունեմ, բողոք ունեմ և դիմոնստրատիվն չեմ սարքում մեքենան, որտեվ իրանք չեմ վճարում ենքան, ինչքան որ պետք ա սարքվի մեքենան։ Հա, եթե հետևից են հարված է, դուք մեղավոր չեք, եթե հետ չեք տվել խփե։ Չէ։ Գնացինք։ Ես ձեզ համար դուռը բացեմ, չգիտեմ ձեր տղամարդը ձեզ համար դուռը բացում է թե չէ, բայց այս մատնահարդարումով հեչ հարմար չի։ Չէ, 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 լայն խակասեմ, աղբեր ջան։ Հա, այդպես, հա։ Բայց Դավիթ, խնդրում եմ, ֆիքսեք, այ տեսեք մատնահարդարման
տեղերը, որ վնասվածներ, ապակիներն է մքեցված է, կարող է խնդիր ունենանք, գնացինք։ Խնդիր ունենանք, դու գանք կմուծենք։ Լավ, սիրով։ Սիրով։ Լցնենք պետ բյուջեն։ Այո։ Գնացինք։ Գնացինք Ռայսա։ Գնացինք։ Ահա։ Փաստորեն օրը 13-15 կիլոմետր քշում եք դեպի քաղաք եւ վերադառնում ձեր առանձնատուն։ Հա, եւ այդ մեծագույն սիրով եմ անում։ Չնայած որ ճանապարհը շատ վատ է։ Չնայած որ ճանապարհները շատ վատ է, բայց շատ գեղեցիկ է, այն տալիս է, էլի 1%-ները հետ։ Հետո այստեղի առավոտները գեղեցիկ են, այս գյուղի մարդիկ շատ սիրուն են եւ եթե մենք շատ արագ կարողանանք գյուղերի ճանապարհները բերել այն վիճակի, որ ուսանողները, աշխատողները կարողանան գյուղից հանգիստ առանց խնդրի գնան քաղաք աշխատեն եւ հետ գան, մենք դրանով կբեռնաթափենք Երևանի կենտրոնը, մեքենաները եւ կապրեցնենք գյուղերը, գյուղերը պիտի ապրեցվի։ Մեր գյուղացիներին սիրում են։ Ես Երևանում 12 տարի եմ ապրում, ինձ ոչ մեկ բարև չի տալիս մեր շենքում, բայց քանա Քերավանում մի տարի տորտ են սավ, այ այ բարև ձեզ, բարև ձեզ։ Այս հարցը բոլորի համար հնչեցնում ենք, ինչը կփոխեիք մեր երկրում, որպեսզի մեր կյանքը մի փոքր ավելի հարմարավետ դառնա մեր քաղաքացիների համար, մեզ համար։ Ինչը կփոխեի, որպես մայր, որպես քաղաքացի, որպես վարչապետ, քաղաքապետ դուք։ Ահա, շատ լավ բան ասացիք, որպես քաղաքապետ, վարչապետ, նախագահ, ազգային ժողովի նախագահ։ Ամենաառաջի բանը, որ կանեի, մեր բոլոր թոշակառուներին ատամներ կդնեի, որպեսզի մեր ծերերը ուտելիքի համզգան եւ այդ պարտավորապետությունը դա անի, հենց առաջի բանը, հենց որ կգային արդեն իմ թիմակիցները կխմեին բժշկական ապահովագրություն, մյուս քայլը, ատամների համար, մյուս քայլը կդնեմ ամենա ծայրահեղ շտրաֆները, ահա, եւ կմաքրեմ վերջապես Հայաստանի Հանրապետությունը աղբից, դպրոցից, մանկապարտեզից 2 տարի կես։ Բայց այդ տուգանքները կան, այդ տուգանքները կան, եւ նայեք, տուգանքը ապակիների համար, բայց դուք չեք հետևում օրենքին, օրենքը պահանջում է։ Նախ օրենքը նոր է եղել, ոչ մեկ չկասկածի իմ օրինապաշտ լինելու համար, ես դիտմամբ չեմ հանել, որպեսզի տեսնեմ ինձնից ինչքան հանող եւ չհանող կա եւ ինչքանով է օրենքը գործում։ Եթե ես կտեսնեմ, որ ես մնացել եմ քաղաքի միակ մարդը, կամ վերջի 100 անկարգապահներից, ես ընթացքում տուգանքները կմուծեմ եւ կտեսնեմ ինչքանով այդ օրենքը գործում։ Թե չէ գիտեք, երթական աղի օրենք, չգիտեմ, եսի մի ինչ օրենքներ, հերիք ա մեր վրա օրենքներ, բարձել մենք հասկանում ենք, որ այդ Եվրասայուզի բաներն են, բայց դե այսպեսի փոսեր լինելու դեպքում իմ ապակիներից գործ չունեն։ Ամեն բարձը, բարձը։ Ամեն հենց հիմա լուսամուտները իջացնեմ, բոլորը կսկսեն ինձ ապգոնանել։ Լավ։ Առանձնահատկություն գոյություն ունի։ Ես դեմ եմ, շատ էլ դեմ եմ։ Ես կարծում եմ, որ դուք պիտի օրինակ ծառայեք։ Լավ, կշարունակենք մեր զրույցը արդեն Ռոսֆորդ սուպերմարկետում։ Լսեք, ես էս երջում այնքան բանի օրինակ եմ ծառայում, թող մենակ ապակիները լինի ամենամեծ մեղքը։ Ռայսա, դուք գտնվում եք Մաշտոցի Պողոտայի վրա գտնվող Ռոսֆորդ սուպերմարկետի դիմաց, կինոնայերից մի փոքր ներքև։ Կասկադ Խաչմերուկ։ Կարող եք նաև այցելել Բյուզանդի 17 հասցեում գտնվող Ռոսֆորդ սուպերմարկետ եւ Արամի 86 հասցեում։ Խոսքով, եթե կենտրոնում եք, անպայման այցելեք Ռոսֆորդ սուպերմարկետ, իսկ թե ինչու հիմա կհամոզվեք։ Ահա, Զամբյուղ թե Սայլակ։ Ձեր սուպերմարկետից։ Ռայսա, ուզես Սայլակ, Զամբյուղ հարկավոր չէ։ Դավայ։ Սայլակ թե Զամբյուղ։ Զամբյուղ վերցնենք։ Գնաց։ Սուպերմարկետների համար ճիշտ խոդ են արել, ինչ որտեղ բան են թխում, հա, հոտ կա, այո, խմորեղենի, թարմ խմորեղենի, հոտ կա, դիտման բարվում, որպեսի մարդ սովածանա, բայց մենք մեր տունն ենք ուտելու այսօր, մենք այստեղից պատրաստի ոչ մի բանջարեղեն հարկավոր է, հա, ի՞նչ բանջարեղեն հարկավոր, կանաչ սխտոր, սխտորը բանջարեղենը, այո, բաց թողեցիք բաժինը, սխտորը, եթե սխտորը բանջարեղենը, ուրեմն գնում ենք բանջարեղեն։ Եթե սխտորը, թարմ սխտորի մասին է խոսքը, հա, ահա, դա այսպեսին, այո, այո, մի կապ, թարմ, մի կապը բավական, հա, ըղբեր ունեք գծու, դա վերցնենք, եթե աչքդ կտրելա վերցնենք, դավա հետնեն լիմոն վերցնենք, ես ըղբեր շատ եմ սիրում, ուրեմն վերցնենք,
Իսկ դուք կծու հարցեր չեք սիրում? Ես ընդհանրապես բոլոր հարցերին Ինչ է մեզ հարկավոր? Ինչ է մեզ հարկավոր? Մեզ հարկավոր է ալյուրի տեսակներ։ Ալյուրի տեսակներ, ուրիշ։ Ալյուրի տեսակները մեզ հարկավոր է հալեցրած յուղ։ Ահա։ Յուղ հալեցրած։ Ոչ թե կարակ, ձետ, այլ։ Այստեղ է հաստխվում, տեսմեք, այ պատանից այն կողմ, թարմ հաց։ Ահա։ Նաև Ահա, փաստորեն էս հոտն է, հա, վերում հասցնում։ Ինչ հաց է մեզ հարկավոր։ Ինչ մտածել ու ամենավերջում, ինչ հաց ենք ընտրելու։ Ամենասևն ենք ընտրելու։ Ահա, ամենասև հաց տվեք մեզ։ Տվեք մեզ ամենասև հացը, սպիտակ մարդկանց համար ամենասև հացը, որն է։ Ֆետա պանիրով խաչապուրի կցանկանաք, միասին վայելենք։ Թարմա։ Հա։ Երեքվա չունեք։ Ինչ է երեքվա, հացը թե խաչապուրին։ Ամեն ինչ։ Երեքվա չունեք, չէ չունեք։ Լավ, ես հիմա կխնդրեմ մեզ նաև խաչապուրի հացերի մեծ տեսականի։ Մեզ խաչապուրի էլ տվեք, ինչ որ գովածուրի խաչապուրի ունեք ասում։ Այս ֆետապանիրով խաչապուրից երեք հատ տվեք։ Այս այդ գովածուրի խաչապուրի։ Լավ, ինչ ենք խմելու այսօր։ Օղի։ Օղի, հա։ Սխտորմած ունի, հետ ինչ խմեմ։ Լավ, ես գնամ օղի ընտրեմ, դուք ձեր գնումները կատարեք և կհանդիպենք արդեն դրամարկի մոտ, լավ։ Այսա գտակ այն ամեն ինչ մեզ հարկավոր է։ Ոչխարի պանիրը գտել եմ։ Ահա։ Ամենասև հացը գտել եմ։ Պարզ է։ Կանաչ սխտորը գտել եմ։ Հայկական ավանդական կծու, լավ կծու, շատ կծու։ Ասմենք դորբլուի հետ կապ չունես խանութը։ Ռոքֆոր սուպերմարկետում ենք մենք։ Բայց չէ Ռոքֆոր պանիր չվերցրեցինք։ Վերցրեցինք։ Ռոքֆոր Պանիրը Ռոքֆոր սուպերմարկետի կապ չունի։ Եկեք վերջնական ճշտենք Ռոքֆոր ինչի հետ կապ ունի։ Ինչ է նշանակում Ռոք։ Երաշտություն։ Ա ժայր։ Ժայր։ Ու չոր ժայրերի մասին է խոսքը։ Ես բավարարված եմ։ Եվ այսպես 5147 դրամ Ռոքֆոր սուպերմարկետը ձեզ 5% զեղչի քարտ է փոխանցում։ Այսուհետ գնեք զեղչված, կարող եք հենց այս պահին զեղչել։ Հա, արդեն կարող եմ օգտվել իմ զեղչից, շատ լավ է, հենց այս պահին զեղչել։ Եկեք մեր տան հացի համար մենք վճարենք էլի աղբեր ջան, խնդրում եմ, բացառություն արեք, ի վերջո։ Չէ, ես առաջարկում եմ։ Գեղարքունիքի մարդկանց տուն հյուր եք եկել, մի քիչ մեր հյուրերին իրենք հացառնում, որ մենք հյուրասիրենք։ Լավ, շնորհակալություն, նաև հիշեցնեմ եւ ձեզ եւ հեռուստադիտողին, որ պետք է օգտվել այսպիսի տոպրակներից։ Խնայենք մեր էկոլոգիա։ Աստուծո սիրուն, խնդրում եմ, պլաստիկներ մի առեք։ Մի առեք պլաստիկ պակետներ, ժողովուրդ։ Ռայսա, ձեր տանը սուրճ շատ է սպառվում։ Օй, դու գտնվում եք ամենաշատ սուրճ սպառող ընտանիքում, հա, մենք շատ ենք։ Ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճի սիրահարները գնելիս ոչ միայն հաճելուրեն կզարմանան բավականին մատչելի գնով, այլ նաեւ համային եւ որակական բարձր հատկանիշներով։ Ներկայացնեմ Տորաբիկա կապուչինը 3-1-ում լցվող սուրճը, որը ունի 100% բնական բաղադրիչներ եւ իհարկե համային յուրահատուկ եւ անմոռանալի հատկանիշներ։ Լեբո, սուրճ 3 աշխարհամասերից սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն։ Ամենալավ նվերն է կարել մեզ։ Ռայսա, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ռայսա 100% բնական կակաո ենք բերել, որը յուրահատուկ համ եւ բույր կաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաեւ կարող է լինել շատ համեղ ըմպելիք ձեզ համար։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է շատ որակով, իսկ ամենակարևորը շատ համեղ կարկախոսը, հիշում եք Մարանիկի։ Ընտրյալ Ընտրյալ հատիկ Մարանիկ, ասեմ Մարանիկի, շատ վաղուց եմ ծանոթ Մարանիկը, վաղուց իմ խոհանոցի սիրելին։ Ամի գաղտնիկ Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Շատ լավն է, ինքը օգտագործում եմ։
Raisa Slabada în rusakan lavaguin sunt artadrornic, vor nici artadranki hamar într-un memia în talm, e benakam bagadricner. Slabada maonez nu ne îngățuas nur pamuste, în care le octagorțel talber, achțaner, patrastelis, țancațat, achțan, slabada maonezov, că dar na nur pief hamer. Slabada busaiove nu ne înhaceli ham, e buir, tapakilișcen, pohum sunt în dihame, octacale nici pesta, ca în peser sara, octagorțman de cum. Ըստ ռոսկայի 20 թվականի հետազոտության արդյունքների Սլավադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Սլավադա ապարանքանիշից, սիրով նվիրում ենք։ Աղուց մեր սիրելին, շնորհակալություն։ Այսա վերադարձանք եւ մենք որոշեցինք սկսենք պատրաստումը, ի վերջո քաղցած եք գալիս եք, մենք հիանում թե սպասում ենք, բայց խմորը պիտի մամանանի, ասեմ ինչի համար խմորը պիտի մամանանի, նախ հայկական օջախներում այդպես ընդունված է, որ եթե տանը կամ մեծ ուրեմն խմորը իր ձեռքով ունցում է ինքը, իսկ մենք աշխատում ենք հայկական ավանդույթները սիրուն պահպանենք, որ ինչ կա պահպանենք, քանի մամա ունենք պահպանենք, երկրորդը ես էս պարզապես մամային սթից գովալու համար եմ անում, որ խմորը գցեմ իր ապրա։ Խնդրեմ, ինչ ենք անելու։ Մենք այսօր պատրաստելու ենք թաթար բորակի, ժողովուրդյան։ Կուզենա մեր թաթար բորակի այն ինչ որ մեջը գնում է, դուք այդ ֆիքսեք, որովհետև մեր սարկած թաթար բորակին ամենահամովներից է, այստեղ երկու սորտի ալուր կա, պետք է մուկ ալուր էլ հետը լինի, աղ։ Ահա։ Այդ ձեր մատնահարդարումով շատ հարմար է այս ամենը։ Ես այս որ մաման խմորը անում է դրա համար, ես որպեսի չլինեն սուր ու կծու հարցեր, ինչպես սիրում եմ այդ հաղորդման հեղինակը, իմ անպայման գիտեի, ես մտնելու եմ ալուրի մեջ, անպայման հարցնելու եմ բախի, ես այդ եղունգներով մտել, ես ասելու եմ դե պերչատ կա չունեի, ձույա պետք ավելացնել, երեխեք ջան, մեջ էսպես գեղեցիկ փոս ենք անում։ Եվ ավելացնում ենք ձուն, հանկարծ չափից ավել չլցնեք, թե չէ կկուրցնի այդ առանձնականությունը։ Այո, երկու հավքի, այդ լրիվ։ Սա քանի հոգու համար է նախատեսում, հա։ Մամ, ես քանի հոգու համար ա։ Ես կցնեմ մի 5-6 հոգու համար։ Հա, եւ հետո ընթացքում մինչեւ բարեկամներ երթով գալիս են, ասեմ, որ թաթար բորակին դա մենակ ուտվող ուտելիք չի, թաթար բորակին դա հրավիրովի է, մեծ ընտանիքի հետ ուտվելու, շաբաթ կիրակի օրերին, քանի որ ես ուտեստի մեջ սխտոր ա գնում։ Խաշի նման մի բան։ Չէ, խաշի նման, հա, խաշի նման մի բան, հա։ Ուղղակի շատ ավելի մատչելի։ Հալած ժողով։ Հա, եւ անպայման տա հալած երածրած տապլյոնի յուղ են ասում, հա, հալած յուղը պետք։ Լավ կլինի, որ մի քիչ լինի երևանցիների քիմքին ոչ սիրելի, որ ասեն հոտ է գալիս այդ յուղից, հենց այդպիսի հոտեկող յուղով էլ պետք է լինի, իսկական սարի կաթից յուղ պատրաստած, հա ջան։ Ձեր մայրիկի հետ ձեր հարաբերությունը ինչպիսին են։ Կոնֆլիկտային։ Ինչի հետ նա համաձայն չէ։ Մաման ընդհանրապես մի տարի համաձայն չէ, սխալ է երեխեքին դաս սիրակում, մաման հատուկ դար ունի մեր բոլորի երեխաների հետ, ինքն ինչ-որ առանձին բան ունի իր հետ, չգիտեմ ինչի, բոլոր մեր երեխեքը լավ են եւ հակառակը լավ չեն մեր հետ, սերունդների պայքար կա էլի, սերունդների։ Ես մամայի հետ ինչի համար համաձայն չեմ, ես մամաների հետ ընդհանրապես լիք համաձայն չեմ։ Բայց դուք էլ եք մայր, չէ՞։ Իմ աղջիկն էլ իմ հետ համաձայն չի, այնպես որ կոմպենսացիան ես ստանում եմ, ասում եմ ինչպես են գլխիդ գալիս, հա։ Մեր սևազգեստ մայրերի համար համաձայն չեմ, մեր այդ չապրելու, իրենց զրկելու, ամեն ինչ երեխային տալու, այ դրա հետ ես համաձայն չեմ, եւ եթե կարելի է, ասում են կարմա կա, չէ՞, կարման փոխես, եթե հնարավոր լինի կարման փոխել, ես մեր մամաների կարման կփոխեի ուրիշ սերունդի։ Ջանես, բավականաչափ ուժ է հարկավոր հիմա այստեղ տեսնում։ Դուքի հա բավականաչափ ուժ արկավոր, որովհետև այդ պետքա սարկվի սենց մի հատ ամբողջ պինդ խինկալիի խմորի նման, էլ ինք առանցական տենց արդեն։ Պատրաստի չեն վաճառում խմորը։ Պատրաստի վաճառում են։ Պատրաստի վաճառում են, բայց լավը չի դե թե ոնց որ չինական սայտից հարցի շուր պատվիրես, այդքան տարբերություն է իսկական թաթար բորակի եւ գնաց թաթար բորակի մեջ պատրաստած առիշտան, ոնց առնեք խանութի բարզա եւ պատրաստած, ոնց ելնեք նոյեմբերի պարզկա ձմեռներին եմ որ ուժեղ մարոզը տալիս այս խմորից, հա էլի էլի սարկում են եւ առիշտային սարկում, ափսոսում եմ շատ այդ իմ մանկական ֆանտաստիկի շողությունների մեջ այդ հոնրի գրակը վրեն ժարի տարած, հետո յուղ
ժողով սաղ ընտանիքի համար թոնդրի մեջ վերևը բան են անում, պտտացնում են կաթուգարը։ Լավ, սեղանին աղցան չի լինելու, միայն այս խմորը, հա, ուղղակի։ Այո, այս սեղանին աղցան չի լինելու, մենք որոշեցինք մեր սիրելի հետևորդներին այդ բարակ բարակ կտրտացեն, որ սոխը բարակ բարակ, չգիտեմ, ասում են խաչու, չիլավեչեսկե կատլետի, ոնց որ ասել է մեր կլասիկը, եւ դրա համար մենք այսօր ոչ մեկ կարող է չկասկածել ես ինչպեսի Մայրիկի հացը ով կերել է, մեր տուն ով հյուր եղել է, ինքը շատ լավ գիտի, որ մենք ֆանտաստիկ պատրաստում ենք, բայց այսօր որոշել ենք, որ սեղանը լինի իսկական, ինչպես որ եղել է թարթար բորակի համար։ Մի անգամ եւս հա մեկնաբանեք ինչ է նշանակում։ Ուրեմն ինչա թաթար բորակին։ Ուսումնասիրել եմ թաթար բորակին, մի պահ համաձայն չէի իր անվանել, մտածեցի հայկական ավանդույթ կունենա, թե չեխի թաթար թաթարների հետ ինչ կապ ունի, իսկ ուսումնասիրություններից պարզվեց, որ ոչ թե թաթար, այլ թարթար բորակի, որովհետև հիմա որ իրանք կտրտում ենք, ինքը անպայման ինքը պետք է երա ու թարթար, այսինքն հաթաթ կծվի։ Հատիկները, հատիկ կծվի, եւ մեկ էլ ասում են, երբ որ մարտիկները, զինվորները իջել են լեռներից, կանայք ձեն են տվել, ասել են թարթար շուշուտ արեք, էլի շուշուտ արեք, տղամարդկանց կերակրեք։ Ինքը իրականում շատ Սիդնի օգնեք, Սիդնի բառը ոնց կլինի, Սիդնի շատ կշտացնող ուտելիք, հա։ Հագեցնող։ Իր մեջ յուղը եւ սխտորը, երբ որ իրար հետ էփվում է, դառնում է շատ փաշի նման ամբողջ օր, էլ ոչինչ չէք։ Այլ ազգերի խոհանոցների մեջ, օրինակ, ինգուշները պատրաստում են, կողքը դնում են խաշած տավարի մսեր, չեչենների մոտ այդ տոժը շատ ընդունված ուտելիք, հա, իրենք ուտում մեն ժարիտ արած սոխի ու հավի դոշի հետ այդպես էլ են մատուցում մարանքը դրած ամեն իսկ ինչ խմիչ կա պետ խմել թաթար բուրակի հետ լրեք օղի օղի ծեր աղջիկն էլ ասաց օղի բայց մենք դարերով գինի ենք խմել հայերս ինչի օղի որովհետեւ ռուսական սեղանի համար է ճաշա տեսակի հետ որի մեջ միս կա տղես լավ այդ լրացի Այդ ախպես։ Համաձայն չեմ ես լրացել։ Ձուկա սիրում, սխտորն էլ արաղա սիրում։ Լավ։ Խաշի հետ երբևից է։ Գինի լսել եք, ես չեմ լսել։ Չէ, չեմ լսել, այո։ Ուրեմ սխտոր որտեղ, գինի այնտեղ չկա։ Եթե իրոք ուզում եք տարբերությունը զգալ համերի։ Հասկացա։ Դեռ երկար ունենք, հա։ Չէ։ Դեր երկար ունինք, պիտասնինք սասում, քաջերի հողը մեզ է սպասում։ Ես այս դեպքում հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, մինչև մայրիկը այս խմորի հախից գալիս է, որ այս հաղորդումը կարող ենք դիտել, եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.com-ը, մեզ կարող են հետևել մեր Instagram-յան էջում և դիտել Telegram-յան։ Եթե հաղորդման սահմաններից դուրս չի, ես նաև կարող եմ ասել, որ իմ TikTok-ի հետևորդները հենց հիմա կարող են առակ բաժանորդագրվել, որպեսզի տեսնեն, ինչա կատարվել իմ հետ մեկ օրում։ Մենք այսօր շատ հետաքրքիր օր ենք ունեցել, քաղցած չէին սպասումից բացի ինչ ասել։ Կերակրելուց բացի ինչ ասես արել ենք արդեն։ Դասա դուք հեռուստահաղորդում ունեիք։ Ինչ եղավ այդ հաղորդումը։ Ռայսան գալիս է։ Այո, Ռայսան, Ռայսան գալիս է հաղորդում ունենք, այսպես RR-ը։ Հայկական մենտալիտետը կերավ իմ հաղորդման փիլիսոփայությունը, որովհետև ամեն հաղորդումից հետո, այ ես ինչի ախպերն այն, ինչի քուրնա ճիշտը ցույց մի տուր, ոնց թե տեսել ես, իսկ հաղորդման ամբողջ իմաստը հենց նա էր, եւ նաեւ ես ված բաներ չէի անում, տեղ կար որտեղ որ մտնում էի եւ են կոմենտարիաները, որոնք գրվել էին, օրինակ, այսինչ հյուրանոցում թանկ է, այսինչ տեղը հերոյ է, ես այդ արդարացնում էլ էի նաև, ինքը պետք է լիներ արդար։ Երբ որ խնամի ծանոթ բարեկամը խառնվեցին իրար, ինչպես։ Բայց ինչի դուք տրվեցիք դրան, չտրվեիք։ Աստուծո, դուք եք փչացրել։ Ձեզ կթել են ձեր բարեկամների միջոցով։ Չի կարելի մտնել ուրիշ մանաստիր քո օրենքներով, եթե Հայաստանում ես, ուրեմն այստեղ մենք միշտ, մենակ դուք չասեք, որ ձեր հաղորդման մեջ չի լինում, երբ նշանակում է մենք իզոլու չենք ինչ-որ մի բան փոխել։ Ուրեմն ձեր փիլիսոփայությամբ։ Գիտեք, ես ամբողջ ընթացքում մտածում էի, որ մեկա դուք չեք կարողանա ինձ տանեք այդ պրովոկացիայի դաշտ, կարող ենք փոխել, թե չենք կարող փոխել։ Փոխելը, Սուրեն ջան, այդ շատ
բարդ, խորը, լուրջ, թե մայա, օրինակ ինչ-որ բան փոխել, ես ինչը կփոխեի, մոր վերցնենք էլի աղբի հարցը, երկու տարի կես երեխային կսկսեի փոխել, մենք փոխելը մի քիչ կեսից ենք սկսում, մի քիչ էստեղից, բայց ես ամբողջը փոխել պետք։ Իսկ ինչու այդ աղբի խնդիրը չեն կարողանում փոխել, մենք ենք չէ՞ մեղավոր բոլորս։ Ենա վերևում, երևում է, հաք մենք Կորեայի ձորում ենք և այդ հենց ձեր դիմաց շինարական, երևի անօրինական, հա, աղպետ ապում այստեղ։ Գիտեք, բերեք ես հաղորդումը սարքենք ճիշտ խոսալու մասին, և այո, ասենք, որ մենք ենք մեղավոր, երբ որ մենք էստեղ նստած ենք և այս ավերվածությունը կատարվում էր, մեր տնեցիներն ասում են գործ չունես։ Մենք ամեն ինչին ասում ենք գործ չունենք, ոնց կարա մի պաշտոնյան, որը որ մեր դուրը չի գալիս, նե անհանգստություն պատճառի մեկ ամբողջ ազգի, դա ցիցավելի, այսինքն մենք ինքներս ենք տրվում, իսկ փոխել ամեն ինչ հնարավոր է։ Բայց մենք ենք չէ այդ պաշտոնյային ընտրել։ Էտեմ ասում, ամեն ինչ հնարավոր է փոխել, բայց եկեք չմոռանանք, որ դեռ Սոկրատն ասել, որ պետական մտածողություն չունեցող ազգ են, կառուցող են և ստեղծագործող, մենք պետական մտածողություն չունենք, որովհետև մեր զաբորները շատ բարձր են։ Ես պրոստա, մամ, օրինակ ես գիտես այդ հարցնել էի ուզում քեզ տայի։ Ես հիշում եմ մի ժամանակ, որ գյուղում լվացքը ուղիղ չէին փռում կամ հարսը մակրասեր չէր լինում, դա մեծագույն ղուրանի մեջ էլ ագրված, դա կինը եթե փնթի լինի, կարող են բաժանվել այդ կնոջից, ղուրանն անգամ արդարացնում է։ Եվ երբ եղավ, որ լվացքը սխալ փռելու համար պատժող հարս ունեց ազգը, դրուք սկսեց կեղտոտել իր պատյեզդը, իր հայաթը, իր բալկոնը, իր, ու այսպես էլ ինչ չգիտեմ, երբ խախտվեց մեր մեջ, ես կարծում եմ մեր մեջ խախտվեց 80 տարի ուրիշի հարճը լինելը, ռուսական այդ տուն չմաքրելը, թափթփվածությունը, հյուր չընդունելը, տղամարդուն չմարի տանելը, ցավոք լցվեց մեր միտ, որտեվ մենք սպիտակ եղերն ունենք, դա այդ տղամարդիկ այդքան բավորի 90-ական թվականներին գնացին և Նատաշաների հետ ամուսնացան, եկան այդ հարցները մեր տուն, մեր խացնազմը խլեպ սարքին, և այդպես լիքը բարքեր դերին փչացրին մեր պես անտած սպասում եփեք ջարդելու ես մատնահարդալը մի պահ։ Ես ես կարող եմ ես նման եղունգներով 16 տոննա կարտոշկա եմ հավաքել եւ իրենք միշտ ես մեր գյուղում եմ տեսիրը բնյանում նյութերը, որ գնում եմ գյուղ սաղեմ հետ գալիս, ուրեմն լավն են։ Հաճախ եք գնում գյուղ։ Ցավալի է, բայց ոչ հաճախ, կուզենայի ավելի հաճախ գնալ։ Հիմա հայրիկին մեր ամբողջ ազգին, միջալուց եթե բարեկամները տեսնում են, շուտ արեք վիճակի սեզոնը հասել, ամեծ ուզում ենք արձակուրդ կազմակերպենք, ամբողջ աշխարհի մեր գյուղի ժողովրդին կանչելենք, վիճակի սեզոնին գան, տեսնենք մեր սարերը, ձորերը, մի քիչ կարևորենք, ավելի շատ սիրենք։ Ես այնտեղ կարտոֆիլ եմ ցանել Սահմանամերձ գյուղում ցինիչնի, և բոլոր Սահմանամերձ գյուղում հայրական տուն ունեցող տղամարդկանց աղջիկներին ասում եմ, մեկիք ձեր հոր տունը շենացրեք, ձեր գործերը դրսում լավ չի, որտեվ ձեր հերերի տները էստեղ բլում ա, իսկ պակա ձեր հերերի տները էստեղ կբլի, ճակ կտային ընտանիքը ենում պատերը, որտեղ դուք ծնվել եք, դուք դրսում մեկա չեք հարստանալու, մեկ այդ ենց մտնելու եք, ասեք Իրանի ձեզ, թաթար բորակի եք ուտում, դուք ձեր ձեռքով վարել եք հողը և կարտոֆիլ ցանել։ Իհարկե իմ ձեռքով չէ, փառք Աստծո, տրակտորներ կան հիմա, տեխնիկայի։ Տեխնիկայի դար է, բայց դե ձեռքի աշխատանք այնտեղ բավականին շատ կա, Սուրեն ջան։ Ինչ կարողացավ ինքը թեթև քաշային է, ինքը կարողացավ ինչեւ վերջ։ Ազնությամբ այդտեղ։ Ես որ գնում եմ մեր գյուղացիները հավեսով եմ բերքը հավականում։ Ես հասկանում եմ, որ այս կերակրատեսակի սարքելու այսպես հիմնական նպատակը, որ արագ է լինում։ Այո։ Այդ ինչ եմ մոդանդակ լինում։ 20 րոպե է արդեն ես դեղ կանգնած եք։ Հուսոսնում եք, որովհետև եսպիսի մի ֆրեդի գիտությունն ասում է, եթե մարդը շատ հաճելի է, իր հետ երկար է պրոցեսը տեղի ունենում, այդ նույն հաճախորդի դա, եթե հաճախորդը հաճելի հաճախորդ է, սկսում ես երկար սպասարկել, ես մի հատ համեմ ես ոչ է, շնորհակալ եմ։ Մի խոսքով այսպես պետք է բացվի, հա? Այո, բարակ, հետո կտրատվի, հա? Պետք է գրտնակվի, փոքրիկ քառակուսիներ կտրատվի, լավ, բացեք, վերջացեք, և երացող բորակ, մեկ էլ հաթաթար բորակ, մոռացա, ասեի, չես ասում, մոռացածներ ասա, բայց ինչի բորակի, եթե հարթար, որովհետև աղի ջուրը կոչվել է բորակ, հա, մեր վանալիճը բորակ է եղել, ասում բորակ ջուր, վանալիճի ջուրը, և դրանից էլ թաթար բորակի։ Ահա, մեկնաբան եք, Ռայիսա։ Հիմա բարակ կտորներով կտրատում ենք։ Եվ ալյուր ենք անում գրտնակելուց հետո։
Ha, lurn arten arvats, a? Ոչ կպի։ Ու այսպեսի։ Ահա, շարում ենք իրար վրա։ Մարդիկ կան սենց են ծուղակի երկարությամբ փրաստ, բայց քանի որ մայրիկը միշտ կերակրել է շատ մեծ ընտանիքի, դրա համար ինքը իր մեթոդն արդեն մտածել որ միանգամից դնի վրա կրա։ Մեկ անգամ կտրելով ավելի արագանում է գործը։ Այո։ Ես տեսել եմ նաև բաժակով էին կարծեմ, հա, անում ինչ։ Ռուբաներ, պիլմենի խինկալին, հա։ Չէ, չէ, ոչ միայն, այս թաթար բորակին էլ եմ տեսել։ Թաթարը քարակուսի անկյուններով։ Դե քարակուսի բաժակով։ Եթե կլորը այդ արդեն ֆիքս տուն։ Ֆիքս տուն է հել ձեր կլոր կտրողները։ Ահա։ Հավայ մեջ, բայց ձե այդ եւ այլն։ Ոչինչ։ Չէ, ոչինչ։ Իրան պարզապես բացի աղից ու յուղից Ալյուրից ոչ մի բան։ Մեր գյուղում մի շատ հոյակապկին կար իմ հարևանուհին, երջանկա հիշատակ լուսախոքի սիրանության, այս գրտնականները մեր գյուղում այդ ռիտուալ էր։ Եթե գրտնակ աղջիկը կարողանում էր անել, ուրեմն այդ աղջկա մասին կարող էին ասել, որ լավ աղջիկը կարաք հարստանեք, և ով էր այդ տեստերվնյան անում, Սիրանուշ տոտաս։ Հերթով կանգնում էինք, ուզում ենք Սիրանուշի աչքը մտնեինք, նստում էինք, ում թևերը բացվում էր լեն, ասում էր, այսի թևերը լենա բացվում, հա, ուժեղ աղջիկա, իսկ ով որ սենց բաներ անում, ասում էր, լավա, լավա, էլ աստված քուխերու ախպեր փախա էլ էստեղից։ Պարզա, լավ, երբ որ արդեն կկտրատեք, կվերջացնեք, ամբողջովին կշարունակենք մեր հետ։ Հիմա մի ընդմիջենք։ Երկու։ Արդեն դուք ինչ ենք անում։ Արդեն տեսակ, չգնակ, ոչ մեկի չպատմեք, աղբեր ջան, սա մեր ընտանեկան փակ։ Բայց ռայսա ձեր թևերը երևում է, որ գրտնակարած թևեր չի։ Ոյ։ Չէ, ճիշտ չեմ մայրիկ, չէ կարի, էլի, չէ կարի։ Աշխատի, աշխատի, բաց, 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 կստացվի մի օր։ Ահա, աղ ենք ավելացնում երացող ջրի մեջ։ Ահա, այս աղի չափը քիչին հաճելի։ Քթիցակի պես բան է, էլի, եթե ինքը դիզայնի համար չի, պիտի հասկանաս, եւ ընթացքում քո ընտանիքի նախասիրությունները դու շատ լավ գիտես, դա, այս Ալանիա սիրում ես։ Ой, մամա ջան, ինչ տակեր, իսկ խոհարարները միշտ աղը մի քիչ պակաս են անում եւ ավելացնում տեղ են թողնում, որպեսզի, նա, բայց թե գիտեմ, մամա, քիչ է։ Դրաղը քիչ է։ Հա, Ալանիա գայլուկ ջան։ Դրաղը քիչ է, հազարքով, քիչ է։ Նա դեմ։ Մենք երևի արդեն դրացել ենք, էլի։ Հետո մեր տանիքիների փոշկա։ Բարձ է։ Հետո ինչ ենք անել, լավ։ Հետո ինչ ենք անում։ Հետո մի պա գիտեմ, ուզում եմ թե մամ պահեմ բան լինի։ Երա, երեխի ջան, որովհետև թարթարը հենց այդ անմիջապես քծվող երացող ջրի մեջ պետք է պահես այդ պահել, որ հենց երումը այդ վաղ կցես, հենց երումը։ Մի հատ կցեք, տեսնեք։ Ցեմ թողարկվի։ Այո։ Ինչպես է դա լինում։ Հենա երում է։ Չի երում։ Երում է։ Չի երում։ Կամ երացել է։ Ժողովուրդ ջան, թողեք թող երա, խնդրում եմ։ Տակը շատ մարդ։ Որտեւ երբ որ երումը ինքը այն վաղտ է ճիշտ։ Ինքը չպիտի հատակին իջնի, այլ պետքա երացող ջրի հետ վերև բարձրանա։ Ես կարծում եմ, որ այստեղ ամեն ինչ պարզ է, արդեն կհանդիպենք սեղանի շուրջ։ Հատ-հատ գցելու եք ուրեմն։ Հա։ Ժողովուրդ ջան, իրականում յուղը հալում է։ Իրականում մեկ վարկյան։ Ահա, մի րոպե, յուղը հալում ենք, հա։ Սխտոր մածունն անում ենք, յուղը հալում ենք, քանում ենք լուսնու բյուտների մեջ, դնում ու ըստ ճաշակի ամեն մեկը ինչպես։ Դե դա ցույց կտակ արդեն սեղանի շուրջ։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Ես չեմ հասկանում մեր հաղորդման համար, ես նկարում, թե ես բանի, անիմաստ TikTok-ա ինչա որ ջայլուսանը սաղ փչացնում է, հիմար բաներ է սովորացնում, վերջ տուր մի հատ դրան։ Լսիր, ես TikTok-ի մեջ ինձ դες բացի Bill Gates-ն էլ այնտեղ։ Հասկացանք, հա, հա, բայց մարդկանց թող գնան իրանց գործով, գնան սիրեն իրար, գնան լավ մի բանով զբաղվեն։ Իրենց գործով էլ, իրենց գործով էլ զբաղված են։ Նստած նայում են, թե ինչ ես դու անում։
Aha, խնդրեմ, Ռայսա, ինչ եք անում։ Ճան, հիմա լցնում եմ տապլոյը։ Ձեր մայրիկը ասաց էս ճաշակի ավելացնեմ։ Դե լավ կլինի, հետո արդեն ամեն մարդ իր ամանի մեջ եթե ավելին է ուզում, իսկ այս յուղը հիմա լցնում ենք Սուրճան նրա համար, որ չկպնի իրար։ Սխտոր, հա, մածուն։ Ահա սխտոր մածուն ենք լիքը շեդրով ավելացնում, առանց ափսոսելու։ Երկու գթալով։ Չէ, այնպես հիմա փչացնում եք ավելի շատ։ Չէ, եթե չլցնեմ, կկպնի իրար, դե Սուրո ջան, դե թող եկել, դե հոգիներս անում եք էլի, այ ախպեր ջան, վայ։ Սուրո մածունը պակասություն անում։ Սրա մեջի մածունը պակասա։ Փայներները շատ են։ Վերջ, կարող եմ փորձել։ Այ հիմա արդեն վերջ, այ հիմա կարող ես փորձել։ Այս երկու հատը բավական չի։ Վերջապես երեխեք ջան, կայացավ եմ պահը, որ ես մի րոպե փորձեմ։ Սուրո ենց մեր թաթար բորակին եմ։ Եթե համը դուրը տեկավ, թաթար բորաչնի ենք բացելու։ Նոր բիզնես ասեմ, թաթար բորաչնի։ Բոլորը սիրում են թաթար բորակին։ Չկա տենց մարդով չի սիրում։ Մի փոքր աղը, աղապակ ասեմ։ Ավելացրուխ։ Հա, այսպես վրան։ Աղը թողել ենք, մի քիչ աղի տեղ ենք թողել։ Որ հանկարծ շատ աղի չլինի, հա։ Մի քիչ ասեմ։ Համեղ է։ Սրանից ավելացնեմ նրան, որ Շնորհակալություն համեղ է եւ դուք եք ինչ որ մի բան ասում, թե ես։ Դե, ինչ ասեմ, ասում են հայկական սեղանների վրա կարգա որ տղամարդը ասի, որովհետեւ տղամարդու խոսքը Աստված լսում է, դու ասա։ Շնորհակալություն, որ մեզ համար պատրաստեցիք։ Ես միշտ մեր հարթման շրջանակներում ցանկանում եմ, որ երկրագնդի վրա քաղցած մարդ չլինի։ Ինչ լավ բառեր ասեց, դուշմանս սոված չմնա, բոլորիս դռներն ու սեղանները լիք լինեն, որ ինչ էլ որ լինի, որ տունը ոչ մի բան էլ չգտնվի, թարթար բորակի համար հաստատ դուք ձեր տանը կգտնեք, ու եթե մեջը մի քիչ սեր ու նվիրվածություն դնեք, հոյակապ ուտելի կարող եք ստանալ, որը կարող է դառնալ ձեր տանը ավանդական ընտանիքը։ Շնորհակալ եմ, որ եկել եք, շնորհակալ եմ, որ կաք։ Այսքանը։ Այսքան ախպեր ջան։ Շատ լավ էր այս հաղորդումը։ Բավականություն ստացա այս հաղորդումից։ Օրը համար են կայացած, շնորհակալություն կազմակերպիչներին, ախպեր ջան։ Շնորհակալություն։ Ասմա երեկոն համար են կայացած, շնորհակալություն կազմակերպիչներին։ Դուք չլնեիք, ես այս օրը տունը մնացողը չէի։ Հա, բայց ես նույն բանը ես քեզ ասեմ, կարելի է լավաշը մեզ նույն սոուսի մեջ մածունի մեզ հալած յուղ եւ սխտոր ու նույն բանն է ստացել։ Ես պետք է տակտակ ուտել, որ տապլոնի յուղը վրան այդ երացած յուղի համը զգաս խմորի մեջ։ Անպայման թող այդ ամեն ինչ արի։ Մեր հաղորդումը նայողներին եւ մեզ հետեւողներին ասում ենք բարի ախորժակ։ Եթե տունը սարքելու բան չկա ու չգիտեք ինչով խապեք, բացի ասնեք ձեր տնեցիներին, թարթար բորակին ախպեր, արագ, համով ու հետաքրքիր։ Շնորհակալություն, որ եկել եք։ Շնորհակալություն, որ ես հայ ազգի համար եւ մարդկության համար ինձնից արժեք եմ ներկայացնում եւ իմ օջախում հաց ուտելը դեռ ինչ որ մարդկանց համար հետաքրքիր է։ Լավ է, որ եկել եք, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ իմ օրը կայացնելու համար, ամեն ինչ հոյակապ էր։ Տեսում, մենք եք շնորհակալ։ Տեսի ժողովուրդ ջան։ Այսօր իմ տանը քաղցած սպասում են հաղորդումներ։ Ես ցանկանում եմ ինձ ու մարդկությանը, որ ոչ մեկի տունը ոչ մեկ քաղցած չլինի։ Իսկ ովքեր էլ որ քաղցած սպասում են, թող մենակ քաղցած սպասում են հաղորդմանը սպասեն։ Совсем я созрел для решений, притворяться устал от таких отношений, натуральный во всем. И таким будет ужин, я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Torabica cappuccino. Enjoy rich and creamy foam with choco granule.
Torabika Cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Summon up faith, knock for food and mood. Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control. Проверенное качество природного продукта. Դե ինչ բուսակերները խաշի փոխարեն կարող են թաթար բորակի ուտել։ Համային առումով շատ մոտ է։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ցտեսություն։